Շեյք թե սմուզի։ Սմուզի։ Սմուզի թե լիմոնադ։ Սմուզի։ Սմուզին նարնջի թե բանանի։ Բանանի։ Բանանի թե ելակի։ Չկա երկուսը մեկում։ Չկա։ Ելակի։ Ելակի։ Իսկ ելակի թե այ հիմա երկուսը մեկում նարնջի եւ գրեյփֆրուտի։ Չէ, ելակի։ Ելակ, հաճախ եք սմուզի խմում։ Ոչ այդքան։ Իսկ զով եղանակին, երբ շատ շոգ է լինում։ Նախընտրում եմ ջուր։ Առողջ ապրելակերպ։ Coffee Craft-ի կողմից, որի ի դեպ սա թվով երրորդ նորաբաց մասնաճյուղն է, ձեզ համար հենց տեղում պատրաստելու են ելակի։ Այդքանից հետո, եթե էլի չեք խմելու, կարող ենք ինձ հյուրասիրել։ Ձեզ հյուրասիրում եմ, սիրով։ Օ, շնորհակալ եմ շատ, բայց լավ, այսօր ձեզ, հետո մյուս անգամ։ Շատ լավ։ Գնացինք վայելելու։ Մեկ-մեկ այն գաղտնի չարաճճիությունները, որ կան, որ ինչ որ ուրիշ բան ես ուզում օգտագործել, ելակի սմուզին այն է, ինչ դուք նախընտրում եք։ Այո։ Իսկ կարող եք ասել համեղ է թե ոչ, կամ ինչ եք կարծում, ահա։